Հոկտեմբերի 27-ի ահաբեկչության գործից անջատված մասի շրջանակներում այսօր քննչական կոմիտեում վկայի կարգավիճակով հարցաքննվել է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը։ Հարցաքննության համար ըստ փաստաբան Արայիկ Պապիկյանի հիմք է հանդիսացել Սամվել Բաբայանի հարցազրույցներից մեկում արած պնդումը, համաձայն որի հոկտեմբերի 27-ից հետո Ժիրայր Սեֆիլյանը զանգահարել է իրեն ու խոսել ահաբեկչության մասին։ Ճիշտ է, որ հոկտեմբերի 27-ին Սեֆիլյան Ժիրայրը ձեզ զանգել էր ու ասում էր, որ Մորուքը սատկել է, Մորուքին սպանել են ու դուք հայհոյել եք եւ այդ բոլոր զապիսները KGB-ում կան ու միջև օրս չեն ասում, հələ դեռ միջև հիմա ասում են ձեզ Նայիրի Հունանյանն էր զանգել, կասեք այդ մասին, ինչ է կերնացել։ Այն ինչ որ զանգել է, դա այո, տենց է եղել եւ փոխանցել, որ այդ անցագործները ուսում են, որ դուք կաք բանակցությունների, ես բացատրել եմ, որ զեկուցեք նախագահի ապարատ, եթե կգտնեմ, որ ես պիտի գամ, ուրեմն ես կգամ։ Այդքանը իս ձեր ասած ամբողջովին իրականությունը։ Բարի, այն բառերը ինչ այցի, հենց այդպես էլ Սեֆիլյան Ժիրայրը ասել է։ Լավ։ Բաբայանի այս հարցազրույցից 2 ամիս անց Սեֆիլյանին վերագրվող այս խոսքերը խորհրդարանում մայիսի 8-ին հնչեցրեց Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, գլխավոր դատախազին հարցնելով, թե արդյոք չեն ուզում այս դրվագը ուսումնասիրել։ Սա շատ կարևոր դրվագ է, ես գիտեմ, որ նախաքննական մարմինը չի կարողացել այդ ժամանակ գտնի Ժիրայր Սեֆիլյանին եւ հարցաքննի։ Հետագայում դեպքերը այլ ձև զարգացան եւ հիմա այս դրվագը ինչ է կարծում, չարժի, որպեսզի նախաքննական մարմին անջատված մասով միած բանանի, ուսումնասիրի։ Ես կխնդրեմ ձեզ, եթե որևէ դիտարկում ունեք, գաղտնի նշագրումով ուղարկել, եթե դա բաց աղբյուրում չի զետեղված եւ եթե բաց աղբյուրում է զետեղված եւ կարծում եք, որ նախաքննության ուշադրությունից վրիպել է, խնդրում եմ պատգամավորական հարցման շրջանակներում գրավոր ուղարկեք։ Անպայման կուղարկեմ։ Անդրանիկ Քոչարյանի այս խոստումից 4 օր անց արդեն Ժիրայր Սեֆիլյանը այսօր հրավիրվեց քննչական կոմիտե։ Այնտեղ հարցաքննվելուց հետո Ազատությանը տված հարցազրույցում Սեֆիլյանը պնդեց, իրեն վերագրվող հայտարարությունն իրականությանը չի համապատասխանում, իսկ Սամվել Բաբայանն ու Անդրանիկ Քոչարյանը իրար հետ համագործակցելով փորձում են իրեն սևացնել։ Այստեղ Քոչարյան Անդրանիկը նույնիսկ դեղյակ էլ չէր, որ 25 տարի առաջ ես հարցաքննվել եմ։ Այսինքն դնային աշխատանքը Քոչարյան գոչեցյալը այդպես էլ չի կատարել, էլի։ Կոնե դնային աշխատանքը նորմալ կատարեր։ Թե ինչու 25 տարի հետո այսպիսի անհեթեթ միտք դնում են շրջանառության մեջ եւ այսօր երբ կանչում են հարցաքննության նաեւ այնտեղ եւս մենք որևէ ապացույցի այդ դեղեցության հետ կապված չնկատեցինք։ Եթե այդպիսի բան եղած լիներ, շատ ավելի շուտ կտնեին, չէ՞ շրջանառության մեջ։ Ինչու եք զանգահարել հենց այդ օրը հենց Սամվել Բաբայանին, ինչ նպատակով, ինչ եք ուզում։ Հա, դա այդ ամեն ինչի մանրամասնությունը, երբ որ սղագրությունը կամ հարցաքննության փոխանցագությունը ծերծերքը գնգնի, մանրամասն կարող եք հրապարակել։ Չեք պարզապես հիշում։ Ես չեմ ուզում այդ մասին 25 տարի առաջվա իմ դված ցուցմունքների մասին որևէ հիշատակում անել, որովհետեւ 25 տարի անցել առաջ այդ սխալներ չանենք եւ ավելորդ այսպես ասած գոզրեր այս ճշնամի համագարկից հետ չտանք եւ նորից եմ ասում մանրամասն այդ ամեն կարող եք հետքեր գոնել, պարոն Սեֆիլյան։ Ինչը Որ այն բառ ես չեմ ուզում ուղղակի մեջ բերել, այն ինչ որ հրապարակեց։ Այո, ես ասում եմ, անհետեթությունը գեղձիկ է։ Տարիներ առաջ մամուլում հրապարակվել էր հոկտեմբերի 27-ի գործով Ժիրայր Սեֆիլյանի հարցաքննությունը, որտեղ նա պատմում է, թե ինչպես է Նայիրի Հունանյանը հեռախոսով կապվել իր հետ եւ ուզել Սամվել Բաբայանի հեռախոսահամարը։ Ապա Հունանյանը Սեֆիլյանին է տվել 2 հեռախոսահամար, պահանջելով դրանք փոխանցել Բաբայանին։ Երբ Սեֆիլյանը կապվել է Բաբայանի հետ, վերջինս չի ցանկացել զանգահարել Հունանյանին, որից հետո արդեն Սեֆիլյանը Արցախի նախագահ Արկադի Ղուկասյանի հորդորով գնացել է ազգային ժողով նախագահ Ռոբերտ Քոչարյանի մոտ։ Ներքին գործերի նախարար Սուրեն Աբրահամյանն ասել է, որ Սեֆիլյանը կարող է իրենց պետք գալ Նայիրի Հունանյանի հետ խոսելու, ժամանակ շահելու նպատակով, ինքն էլ սպասել է խորհրդարանում։ Սեֆիլյանն ըստ մամուլի հրապարակումների հարցաքննության ժամանակ նաև ասել է, որ Հունանյանի հետ ծանոթացել է 1990-ին որպես դաշնակցականի, իսկ վերջին անգամ տեսել է 1991-ին, նրա հետ մտերմություն չի ունեցել։ Հարցին, թե ինչպես է իր հեռախոսահամարը հայտնվել Նայիրի Հունանյանի մոտ, Ժիրայր Սեֆիլյանն ասել է, թե քանի որ Հունանյանը ահաբեկչությունից հետո փնտրել է Սամվել Բաբայանի հեռախոսահամարը, այդ ժամանակ խորհրդանում գտնվող պատգամավորներից մեկը Սամվել Ավետիսյանը, ում հետ մտերիմ էր, ինչ որ համարից զանգել է իրեն ու հեռախոսը փոխանցել Հունանյանին։ Հրապարակված հարցաքննության մեջ Սամվել Բաբայանի վերջին պնդումների մասին որևէ հիշատակում չկա։
Պարոն Սեֆիլյան, դատելով այսօրվա հարցաքննությունից ձեր համոզմամբ վկայի կարգավիճակով ձեզ էլի կարող են հրավիրել եւ հնարավոր է, որ վկայի կարգավիճակը փոխվի։ Չեմ կարծում, որ կարգավիճակը կփոխվի, եթե նոր գեղձիկներ չտրվեն շրջանառության մեջ, նոր գեղձ հայտարարություն եթե չներ, ես չեմ կարծում, որ նորից ինձ կհրավիրեն։ Թե արդյոք Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հոկտեմբերի 27-ի մասով հարցազրույցում արված իր պնդումների առնչությամբ եւս կանչվել է հարցաքննության, առայժմ պարզ չէ։ Քննչական կոմիտեից այս հարցի պատասխանը ստանալ չի հաջողվում։